Ֆորտունա եթերը շարունակվում է լրատվությամբ, բարև ձեզ։ Եվ այսպես օրերս Ֆորտունա հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը անդրադարձել է Մարսկենտրոնի մանկապարտեզներում կատարված գնումներին, նույն սննդի համար պարզվում է տարբեր մանկապարտեզներ վճարում են տարբեր գներ, որոշները սահմանվածից բավականին բարձր։ Պարանձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյան այսօր խորհրդակցություն է հրավիրել նախադպրոցական ուսումնական հաստատությունների տնօրեններին տվել հանձնարարականներ։ Հերմինե Յավրյանի ռեպորտաժը։ Վանաձոր համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանի աշխատասենյակում քաղաքի նախադպրոցական հաստատությունների ղեկավարներն էին։ Հանդիպման նպատակը նրանց աշխատանքին ծանոթանալն ու որոշ հրահանգներ տալն էր։ Խնդրում եւ նաեւ պահանջում եմ իմ գործընթացի նկատմամբ եղեք բացառիկ ուշադիր, փոխհամագործակցեք միմյանց հետ, որ այն տարբերությունները, որ կան նույն, չգիտեմ, միավորների մեջ տարբերությունները, դրանք պիտի չլինեն։ Մոնիտորինգ արեք նախապես շուկան, դիտարկումներ արել, որպեսզի այդ խնդիրները չունենաք։ Բացառելու համար կոռուպցիոն ռիսկերը քաղաքապետարանը կունենա հանձնախումբ, որը գնման գործընթացները կկազմակերպի հավուր պատշաճի և օրենքի դողին համապատասխան, այնպես որ մանկապարտեզ հաճախող երեխան ստանա իրեն հասանելի կալորիականությամբ սնունդը և դրագները լինեն շուկայականին համապատասխան, այլ ոչ թե ուրճացված կամ սուբյեկտիվ տարրեր պարունակող, մեսեջրություն նշեց քաղաքապետը։ Իմ ձեռքի տակ կար վերահսկիչ պալատի ստուգումների արդյունքում արտացված զեկույցը եւ այդ զեկույցի հիման վրա եւ գնման գործընթացի հետ կապված հետագա թյուրըմբռումներից խուսափելու համար եւ ես իրենց տվեցի կոնկրետ հանձնարարականներ, որ գնումները կազմակերպելիս լինեն չափազանց աչալուրջ մոնիտորինգ, շուկայական մոնիտորինգ իրականացնեն կապված գների հետ եւ որից հետո նոր այդ գնման գործընթացը իրականացնեն, որպեսզի հետագայում որևէ խնդիր չառաջանա կապված նույն գոտում գտնվող մանկապարտեզների տարբեր գներով մտերքներ ձեռք բերելու։ Կա շուկայական մոնիտորինգ, այսինքն գնագոյացման հետ կապված ուսումնասիրություններ, շուկայի գների ուսումնասիրության, կարող են որոշակիորեն տատանումներ լինեն, բայց դրանք չեն կարող լինել, չգիտեմ, ոչ թույլատրելի սահմաններից դուրս։ Թափանցիկի այդ գործընթացը, ի դեպ, մրցույթներին մասնակցելու, իսկ բուն պրոցեսը տեղի ունենում արդեն հայտերը ներկայացնելուց հետո, իսկ հայտերը եւ առաջարկները տեղադրված են գնումների գործակալության կայքեջերում։ Անդրադառնալով վերջին շրջանում ընդդիմադիր կուսակցությունների կողմից իրականացվող ուսումնասիրություններին ու հարցումներին, որոնց կապակցությամբ կապված նաև գրիպի համաճարակային ֆոնով եւ վիրուսի տարածման վտանգի առկայությամբ դժգոհություն էին հայտնել նաև նուհերի տնօրենները, Ասլանյանը նշեց, որ դրանց նորմալ են վերաբերում, հարցումներին էլ օրենքի համաձայն պատասխանում են։ Տարօրինակ երևույթ է տեղի ունենում, կարծես ընդդիմադիր դաշտում ավականում էր ընտրված ընդդիմադիր անդամները, այցելում են համայնքապատկան հիմնարկներ, սպորտդպրոցներ, մանկապարտեզներ, համայնքի ղեկավարին հարցումներով դիմում են, օրական 3-4 հարցում ենք ստանում մեր ընդդիմադիր գործընկերներից, բայց ավականու նիստերին չեն ներկայանում։ Հանդիպման ընթացքում որոշ նախադպրոցական ուսումնական հաստատությունների տնօրեններ խոսեցին լիցենզավորման և գույքի սեփականաշնորհման խնդրի մասին։ Նշեցին, որ վերջնական լիցենզավորման վկայական ստանալու համար խոչընդոտը կանոնադրության կետի փոփոխությունն է։ Այդ գործընթացը քաղաքապետարանի պարտականությունն է, որպեսզի համայնքին պատկանող գույքը ստանա պետական գրանցում և սեփականության վկայականներ, մենք այդ գործընթացը եկող ֆինանսական տարում կազմակերպենք, որովհետև սեփականության իրավունքի վկայական ստանալը նաև ֆինանսական միջոցներ է ենթադրում։ Գնումների գործընթացի վերաբերյալ ցուցումներ տալուց հետո խոսվեց նաև փոքրիկների ամանորյա նվերների մասին, անկախ գների փոփոխություններից ու խնայողություններից երեխաները չեն մրսի, պատշաճ կսնվեն և նվերներ կստանան։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Այս տարի ինչ աշխատանքներ են կատարվել խոշորացված Մոտկորի գյուղախմբում և որոնք են 2017-ի անելիքները, փորձել է պարզել Անահիտ Կարապետյանը։ Համայնքների խոշորացումը Մոտկորի գյուղախմբում իրականություն դարձավ 2016-ի փետրվարին։ Լոլուտ, Մարս, Քարին, Ջաթանահնի, Ձոր Շամուտ համայնքներն արդեն Թումանյանի կազմում են։ Խոշորացումից հետո համայնքների ղեկավարները համարվում են Թումանյան համայնքում տվյալ համայնքի վարչական ներկայացուցիչը։ Այս պահին ոչ մի գյուղում քնթեր չունեն։ Կարան առանց այդ կնիքի էլ սկան են անում,
իրանց ինչ որ պետք է տեղեկանեն ուզում, մենք կարանք դե տեղեկանքը տպենք, սկանանենք, ուղարկենք տվել համայնքի, ընդե մասնագետը նստածա, մենք խնդիր չունենք։ Խշորացման հետևանքով արդյունքների մասին դեռ վաղ է խոսել, ասում է Լորու Մարսպետը, քանի որ պայմանավորվածություններ կան, որոնք գտնվում են իրենց հունի մեջ։ Մարսպետն Ալբանդյանի հավաստմամբ զգալի աշխատանք տարվել է հատկապես կառավարման ոլորտում։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր լավ գործի սկիզբ դժվարությամբ է լինում, բայց համոզված եմ ու լավատես, որ խոշորացման այս ծրագիրը իրեն անպայման արդարացնելու է։ Մարզի համար շատ կարևոր է Թումանյան համայնքի ներհամայնքային ճանապարհները, ասում Արթուրն Ալբանդյանը, և քանի որ ձմեռն առջևում է ու բնապահպանության խնդիրը խիստ հրատապ է և կարևոր, այդ իսկ պատճառով տեխնիկայի ձեռքբերումը առաջնային է հենց մոտ Կորի գյուղախմբում։ Մրցույթը ավարտելուց հետո խոշորացված համայնքի համար անպայման ձեռք կբերվի տրակտոր և բեռնատար մեքենա։ Նոր տարում համայնքին կդրամադրվի նաև երկու հասարակական տրանսպորտ, որպեսզի բնակիչները դպրոցից բացի կարողանան նաև արտադպրոցական հաստատություններից օգտվել, կվերանորոգվեն բոլոր համայնքների կանգառները։ Դարձաշրջանը նաև տուրիզմի զարգացման ճյուղով է ծրագրային։ Շատ կարևոր է համայնքի բնապահպանական և սանիտարական վիճակը։ Դրա համար ծրագրի մեջ ներառված է նաև աղբահանման մեքենա իր աղբավայրի աղբարկղների հետ միասին, հաջորդ փուլով մենք դա նույնպես ձեռք կբերենք, և ինձ թվում է աստիճանաբար ժողովուրդը կտեսնի խոշորացված համայնքի և չխոշորացված համայնքի տարբերությունը։ Արտուն Ալբանդյանը վստահեցնում է նաև, որ փոփոխություններն անմիջապես չեն կարող լինել, դրանք կլինեն աստիճանաբար, բայց կլինեն։ Անետ Կապետյան, Հմլետ Պապանյան, Մոլորակ, Թումանյան, Վանաձոր։ Լորեցի մանկավարժը հեղինակել է 100-ից ավելի հաշուղական երգեր, որոնք ամենայն հավանականությամբ կկատարվեն Սայաթ Նովայի անվան անսամբլի կողմից։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Լույս է տեսել Գևոր Շիրաչյանի «Գազելների և աշուղային երգերի ժողովածուն»։ Գրքում ներառված է մոտ 5 տասնյակ գազել և 100-ից ավելի աշուղական երգեր։ Գևոր Շիրաչյանը մասնագիտությամբ ուսուցիչ է, երկար տարիներ դասավանդում է Լոռու մարզի Միխայելովկա համայնքի դպրոցում։ Աշակերտներին մաթեմատիկայի հմտությունները սովորեցնելուց զատ վաստակաշատ ուսուցիչը ստեղծագործում է, դեռ պատանեկան տարիներից սկսել է գրել աշուղական երգեր, սակայն ոչ բոլորն են պահպանվել, իսկ վերջին տարիներին սկսել է գրել նաև գազելներ։ Իմ երգերի տեսակների մեջ Եկ գրքին ծանոթ մարդիկ կտեսնեն, որ աշուղական բոլոր երկերի տեսակները կա տեղ. Թասնիվ, դիվանի, վարսախ, բայաթի, գազել, ղազալի և այլն։ Այդ բոլոր տեսակները կան ու դրանք ունեն իրանց եղանակները, մոտ 120-130 երկ հիմա կա ստեղծված, տպված, ձայնագրված։ Շիրաչի քնարը վերնագրով գիրքը լույս է տեսել վերջերս։ Հեղինակի խոսքով աշուղական երգարվեստի պահպանման և զարգացման գործում գրքում տեղ գտած երգերը մեծ դեր ունեն։ Շիրաչյանը հիմնականում ստեղծագործել է սիրային թեմայով, չնայած դրան ստեղծագործություններից մոտ 2 տասնյակը հայրենասիրական են, որոնք նկարագրում են հայ ժողովրդի կենցաղն ու երազանքները, ինչպես նաև Հայաստանի խորհրդանիշ մասիսը։ Հիմնականում սիրային երգեր են, բայց մոտ դրան այդ բոլոր երգերի մեջ մոտ 20-ը հայրենասիրական է, որոնցից հայրենասիրական երգեր են, որոնցից մեկը նվիրված է Մասիսին, ու ինչ-որ հանգավորման տեսակետից մեծ նշանակությունն է, ինչ-որ չգիտեմ էլ տեսնանք, որ գործիքավորվի, ինչ-որ ճիշտ ասած իմ մեջ կա, որ ինչ-որ հիմնի տպավորություն է թողնում, ոնց որ մի ազգի հիմնը լինի դրա բառերը, երաժշտությունն էլ լավը տեսնանք, որ կատարվի ոնց կլինի։ Գևորգ Շիրաչյանը հանդիպել է նաև Սայաթ Նովայի անվան աշուղական անսամբլի անդամների հետ։ Վերջիններս հավանել են հեղինակի ստեղծագործությունները և առաջիկայում պլանավորվում է համերգային ծրագիր Գևորգ Շիրաչյանի ստեղծագործությունների հիման վրա, որի կայացմանը կաջակցի մշակույթի նախարարությունը։ Վերջնական արդյունքի համար, սակայն, հեղինակը այլ աջակցություններ է ակնկալում։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Ավարտական դասարանների աշակերտների համար սահմանվել է նոր կարգ, այն աշակերտները, ովքեր ցանկանում են կրթությունը շարունակել բարձրագույն ուսումնական հաստատություններում, հնարավորություն կունենան ընտրել համապատասխան առարկաներ և ավելի շատացնել գիտելիքները, որն էլ կնպաստի, որ միասնական քննություններում վերջիններս արձանագրեն ավելի մեծ հաջողություններ։ Առավել մանրամասն ռեպորտաժում։
Նոր կարգ դպրոցներում ավարտական դասանների աշակերտների համար 2016-17 ուսումնական տարվա շրջանավարտների դասապրոցեսի իրականացման ծրագրում կատարվել են փոփոխություններ։ Վերջինս մինչև առաջին կիսամյակի ավարտը կմասնակցեն բոլոր դասերին անխտիր, իսկ ահա երկրորդ կիսամյակում դասացուցակը կփոխվի կապված աշակերտի ընտրության հետ։ Բացառիկ հնարավորություն է դառնում առաջի անգամ տալ հնարավորություն միասնական քննություն հանձնող աշակերտներին ավելի թեթև ու առավել խորացված դասացակ ունենալու կոնկրետ առարկաների մասով։ Իմաստը մեր շրջանավարտների ավագ դպրոցի 12-րդ դասանի աշակերտների, հատկապես միասնական քննության մասնակցող աշակերտների համար դյուրինացնել, պարզեցնել պետական ավարտական քննությունների մասով գործընթացը։ Նոր մարզպետարանի կրթության բաժնի պետ Գարիկ Տոնոյանը ներկայացնում է ավարտական դասանների աշակերտների հնարավորությունները։ Վերջիններս առաջին կիսամյակի վերջում պետք է հանձնեն պետական ավարտական քննություններ, իսկ երկրորդ կիսամյակում սովորելու համար իրավասու են ընտրել նվազագույնը 3 առարկա, որոնցով պետք է միասնական քննություն հանձնեն հետագայում բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվելու նպատակով։ Հիմնականում այդ գործընթացը պայմանավորված է երկրորդ կիսամյակում միասնական քննություն հանձնող աշակերտների գործընթացը թեթևացնելու և նրանց ուսումնառությունը կենտրոնացնել կոնկրետ միասնական քննությունների վերաբերյալ դասապրոցեսի կազմակերպմանը։ Երկրորդ կիսամյակում տվյալ առարկաները չեն ուսումնասիրի երեխաները, այսինքն այն առարկաները, որոնք որ իրանք քննու ավարտական քննություն հանձնել են դեկտեմբերին, երկրորդ կիսամյակ այդ առարկաների մասով այլ ուսումնառություն չի իրականացվի և այդ առարկայի համար նախատեսված դասաժամերը համաչափորեն կբաժանվեն այն առարկաների համար, որ ինքը ընտրել և քննություն հանձնելու է հունիս ամսվա ընթացքում։ Առաջին կիսամյակում մինչև դեկտեմբերի 1 աշակերտները պետք է դիմում ներկայացնեն դպրոցի տնօրենին, թե որ առարկաներից պետք է քննություն հանձնեն։ Խոսքը վերաբերում է այն առարկաներին, որոնցով պետք է հանձնեն պետական ավարտական քննությունը։ Ինչպես գիտենք, այդ առարկաները 3-ն են քննական և 1 ստուգարք, խոսքը վերաբերում է հայոց լեզուգրականություն, մաթեմատիկա, հայոց պատմություն առարկաներին և որպես ստուգարք ֆիզկուլտուրա առարկան։ Ի դեպ, այս փոփոխությունը վերաբերվում է միայն այն աշակերտներին, ովքեր պատրաստվում են հանձնել նաև միասնական քննություններ։ Այն աշակերտները, ովքեր չեն պատրաստվում շարունակել իրենց ուսումը բարձրագույն ուսումնական հաստատություններում, ապա մինչև տարեվերջ կմասնակցեն բոլոր դասաժամերին։ Միասնական քննության չմասնակցող աշակերտներին նման հնարավորություն ըստ աշխատակարգի չի տրվում։ Այսինքն նրանք միանշանակ քննությունները, ավարտական քննությունները հանձնելու են հունիս ամսվա ընթացքում, հունիսի 1-ից 24-ից Այսպիսով 12-րդ դասարանի աշակերտներին դասընթացի կազմակերպման նոր ծրագրով հնարավորություն են ձեռվում առաջին կիսամյակից հետո խորապես ուսումնասիրեն այն առարկաները, որոնցով պատրաստվում են միասնական քննություններ հանձնել և ընդունվում բարձրագույն ուսումնական հաստատություն։ Դպրոցի տնօրինության կողմից կկազմվեն նոր դասացուցակներ, կձևավորվեն նոր խմբեր, որոնցում աշակերտները հնարավորություն կունենան մասնակցելու իրենց ընտրած առարկայի դասաժամերին։ Իրոք հնարավորություն է երեխային ավարտող և հատկապես բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվելու ցանկություն ունեցող, նպատակ ունեցող սովորողի համար երկրորդ կիսամյակի ընթացքում առավել խորացված գիտելիքներ ստանալու նպատակով և խորհուրդս օգտվել իրենց այս հնարավորությունից երկրորդ կիսամյակում առավել այլ առարկաներից թեթև և կոնկրետ իրենց անհրաժեշտ առարկաների մասով ավելի խորացված գիտելիքներ ստանալու նպատակով։ Դասապրոցեսի իրականացման նոր կարգը նպատակ ունի ավարտական դասարանների աշակերտներին խթանել միասնական քննություններում բարձր միավորներ վաստակելուն։ Վաչոմատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այս քանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։